Ապրիլի 15-ին Կոնրադ Ադենաուեր հիմնադրամը եւ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան համատեղ կազմակերպել էին քննարկում քաղաքացիական հասարակության դերերի համընդհանուր բարեփոխումների իրականացման գործընթացում խորագրով։ Միջոցառմանը ողջունի խոսքով հանդես եկավ Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի հարավային Կովկասի տարածաշրջանային ծրագրի գործադիր տնօրեն Ջանան Աթիլգան։ Նա կարևորեց մեր երկրում համընդհանուր բարեփոխումները, նկատելով, որ դրանք նոր հնարավորություններ են տալիս Հայաստանում ժողովրդավարության զարգացման համար։ Համընդհանուր բարեփոխումները անհրաժեշտ են նախ եւ առաջ երկրի քաղաքացիներին իր ելույթը սկսելով նշեց ՀԵԱ-ի նախագահ Կարեն Զադոյանը։ Կոնրադ Ադենաուերի հիմնադրամի հետ միասին փորձեցինք փոքրիկ միջոցառում կազմակերպել, որի հիմնական հենց խնդիրն է քաղաքացիական հասարակության դերը համանահդրական բարեփոխումների ուրեմն գործընթացում։ Ինչպես պետք է քաղաքացիական հասարակությունը մասնակցի այդ բարեփոխումների եւ ի վերջո ինչ է ստանալու այդ բարեփոխումների արդյունքում։ Միջոցառմանը զեկույցով հանդես եկավ ԵՄԵ ծրագրերի միջազգային փորձագետ Քարլ Ուլբրիխտը։ Փորձագետը շեշտեց գործընթացի ցափանցիկության ապահովումը, նշելով, որ համանահդրական բարեփոխումները երկկողմանի գործընթաց է։ Կարևոր է իմանալ, թե ով է վերահսկում գործընթացը շատ երկրներում, որտեղ որ սկսվում են համանդրական բարեփոխումները, դրանք իրականացվում են իշխող կուսակցության կամ էլ կառավարության միջոցով, քանի որ կառավարությունը ցանկանում է վերահսկել այն։ Ուստի նման դեպքերում կա խիստ սահմանափակ հնարավորություն մասնակցել այդ գործընթացին։ Քաղաքացիների ներուժն ավելացնելու համար փորձագետն առաջարկեց կազմել կոալիցիաներ կամ էլ միանալ արդեն իսկ եղածներին։ ԱՄՆ-ի նախագահներից մեկը ժամանակին ասել է, թե ուզում ենք խոսել Եվրոպայի հետ, ում հետ պետք է խոսենք։ Դեպքում կազմակերպությունները կարող են ձևավորել կոալիցիաներ եւ մասնակցություն ունենալ գործընթացին, ինչը ավելի կուժեղացնի նրանց ազդեցությունը։ Համանդրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամ Վարդան Պողոսյանը անդրադարձավ բարեփոխումների հիմքում դրված կառավարման համակարգերի փոփոխման մոդելներին։ Նա կարևորեց պարլամենտական համակարգը։ Եթե մենք նման փոփոխություններ ինստիտուցիոնալ առումով չենք կատարում, ապա ես շատ թերահավատ եմ այն տեսանկյունից, որ միայն մարդկանց փոխելով մենք հասնելու ենք մեր կյանքի բարելավմանը բոլոր տեսանկյուններից։ Բանախոսներից Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն Վարուժան Հոկտանյանը նշեց, որ անհրաժեշտ է բարեփոխումների շրջանակներում ստեղծել անկախ հակակոռուպցիոն հանձնաժողով։ Նա անդրադարձավ նաև բարեփոխումներին։ Փոփոխությունները չեն բերում իրական այդ ցուցանիշների, այդ թվում ընկալման բնակչության կողմից քաղաքացին կողմից ընկալման լավացման։ Քննարկման զեկույցներով հանդես եկան նաև համանրական դատարանի նախագահի ավագ խորհրդական Անահիտ Մանասյանը, իրավունքների պաշտպանության առանց սահմանների հասարակական կազմակերպության նախագահ Հայկուի Հարությունյանը, Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանը եւ պետական կառույցների հետ համագործակցության հանրային ցանցի համակարգող Թամարա Աբրահամյանը։ Մեր հասարակությունը ահավոր օտարված է և բացարձակ չկա վստահություն։ Հենց տեքստի մշակման գործընթացում մասնակցությունը և մասնակցային այդ իրավունքի իրացումը ենթադրում է, որ ներկայացված կարծիքները, ներկայացված մտահոգությունները պետք է իսկապես արձանագրվեն։ Այս քննարկումը, ինչպես ցանկացած այլ քննարկում, բնականաբար երկու տեք մեծ կարևորություն կներկայացնի, որովհետև իրականում և բարեփոխումների հանձնաժողովը հնարավորություն կստանա ստանալու ձեռք բերելու այն բոլոր տեսակետները, որոնք գոյություն ունեն հանրային հասարակական լսարանի, մասնագիտական լսարանի կողմից։ Ցավոք սրտի, Հայաստանում գործող կուսակցությունների մեծ մասում էլ տիրում է այդ նույն համակարգը։ Միապետ և նրան ենթարկվող մարդիկ, և նրանք ուզում են այդ նույն համակարգին տիրանալ, բայց թե ոնց են տիրանալու, չգիտեմ։ Քննարկումը փակեց Կարեն Զադոյանը, նա նշեց. Սա հազվադեպ միջոցառումա, որ մասնակիցները մնում են ու քննարկում են, որովհետև շատ կարևոր է, պետք է ասել, որ սառույցը կոտրվեց, քաղաքացիական հասարակությունը պետք է մասնակցի անպայման համանահդրական բարեփոխումներին, ձևերը, մեթոդները ասեցին։